Կոնկրետ ես իմ դիրքորոշումը չեմ փոխել։ Հանրապետական դիսակցիան։ Հիմա կոնկրետ ես իմ դիրքորոշումը չեմ փոխել։ Այն ինչ ասել եմ ուժի մեջ է։ Ես ինչ որ խոսում եմ մանավանդ երկրում տիրող ներքաղաքական ու արտաքին քաղաքական իրավիճակի եւ վարչապետի տեկնացուի վերաբերյալ ունեցել եմ հայեցակարգային գնահատականներ եւ ունեմ։ Իմ կարծիքը չեմ փոխել։ Ինչ վերաբերում է խմբակցության կարծիքի հետ կապված, որ աջակցելու ենք 1/3 ծրագրությունը ունեցող վարչապետի տեկնացուին եւ չպետք է թույլ տալ, որ Հայաստանում խոանա ներքաղաքական ճգնաժամը եւ մայիսի 8-ին մենք ունենալու ենք վարչապետ։ Խմբակցության ելույթում ամեն ինչ ասված է։ Մարդկա կարդումա չի տեսնում։ Մարդկա չի ուզում կարդալ, չի տեսնում։ Մենք ամեն ինչ ասել ենք, կոնկրետ իմ հետ կապված։ Ես իմ կարծիքին եմ, այդ կարծիքը բացարձակապես քաղաքական է, որևէ անձնական գնահատականներ չկան, Աստված տա այն մտահոգությունները, որ կոնկրետ ես որպես քաղաքացի եւ ազգային ժողովրդող նախագահ ունեմ, փարատվեն եւ Աստված տա յուրաքանչյուր նոր կառավարություն բացարձակապես եւ բացառապես արդարացնի մեր ժողովրդի հույսերը։ Ես չարախնդող մարդ չեմ, քաղաքականության մեջ կան հաջողություններ, կան թերություններ, կան հաղթանակներ եւ ձախողումներ։ Մի րոպե չեմ ավարտել։ Ֆրանկլին Դելանո Ռուզվելտը, որը իմ ամենասիրելի հերոսներից մեկն էր, ասում էր. «Եթե դու մտել ես քաղաքականություն, եւ քո մաշկը փոխաբերական իմաստով, թե չէ, եւ քո մաշկը ռնգեղ ջուրի մաշկից բարակ է, ապա մի մտի։ Քաղաքականությունը միայն իշխանություն չէ։ Բամեր ընդդիմադիր գործընկերներն ինչ ասեն, որ 25 տարի անդինության մեջ են։ Այդ իմաստով ես իմ սկզբունքները չեմ փոխել, իմ գաղափարները չեմ փոխել, բայց չեմ կարծում, որ պետք է հայտնի կենթանու համառությամբ իրականությունը չտեսնել եւ գնալ եւ գլուխը խփել պատին։ Մի բան պետք է հասկանալ, որ մենք երկիր չունենք ցնցումների տանելու։ Մենք բոլորս առանց պաթոսի ենք ասում։ Բոլորս մեր երկրի զավակներն ենք եւ մենք պարտավոր ենք իրականության աշկերին նայել, անկախ նրանից։ Երեխեք, իրականության աշկերին։ Չէ, ես ո՞վ ասում։ Հարցը դա է, որ այո, երբ Մի րոպե, Նիվարքյան։ Շնացան ակցիաները նոր սկսեցիք նայել իրականության։ Ոչ։ Համարի գիշեր անցավ։ Ես այն կարծիքին չեմ, որ Միրոպե, ես այն կարծիքին չեմ, որ մայիսի 1-ին նենց իրավիճակը շատ բարենպաստ էր, ժողովուրդ չկար փողոցում, պրեսինգ չկար ու հանրապետականները դեմ քվարկեցին։ Ես դες մեծ տարբերություն մայիսի 1-ի ու մայիսի 2-ի միջև ակցիաների առումով, պրեսինգի առումով, ժողովրդականության առումով չեմ տեսնում։ Կրկնում եմ, խմբակցությունը այդպես է հարմար գտել։ Կոնկրետ իմ դիրքորոշումը շատ հստակ է, պարզ է, քաղաքական է ու ազնվորված չէ։ Ինչ ելույթ ունեցել եմ, այդ ելույթը հաշվեք, ունենալու եմ նաև Սերժ Սարգսյանն է ասել, որ պետք է կողքը։ Ոչ, Սերժ Սարգսյանը չի ասել, բոլորը, իսկ ով ասել, որ պետք է բոլորը կողք քվարկեն, կամ բոլորը։ Սերժ Սարգսյանը Մոսկվա է գնացել։ Ոչ, Սերժ Սարգսյանը Մոսկվա չի գնացել, Սերժ Սարգսյանը Հայաստանի Հանրապետությունում է, Հայաստանի Հանրապետությունից գնալու ոչ մտադրություն ունի, ոչ ցանկություն։ Եվ ինքը իր ընտանիքի, իր երեխաների եւ թորնիկների ապագան տեսնում է բացարձակապես Հայաստանի Հանրապետությունը։ Դա որոշման առումով որոշումը կայացվել է 334 սենյակում այս նիստին։ Երեխի ջան, ձեր համար ի՞նչ տարբեր մի մենք ի՞նչ պայմանավորվեցինք։ Հարց են տվել, չէ՞։ Ի՞նչ տարբերություն, մի րոպե։ Պատասխանեք նոր, ի՞նչ փոխվեց մեկ օրվա ընթացքում։ Ախր 6-ը հարց եք տվել, մի րոպե։ Առաջին հնչած հարցն է, ի՞նչ փոխվեց։ Մեկ օրվա ընթացքում որևէ բան չի փոխվել։ Փոխվել է համապատասխան իրողություն, մենք այդպես ենք հարմար գտել։ Երկրորդը, իմ անձնական քաղաքական դիրքորոշումը չի փոխվել։ Երրորդ, ինչպես են քվյարկելու։ Չգիտեմ ինչպես են քվյարկելու, բայց վարչապետի ընտրությունը հանրապետականը աջակցելու է, ինչ քանակով կաջակցի, ոնց կաջակցի, ես չեմ կարծեմ, որ դա էական է, էականը նա է, որ 53 ձայնը ապահովի եւ 1/3 ծրագրություն ունեցող անձնավորությունը դառնա վարչապետ։ Սա է։ Հույսի ունի, որ շարժումը կմարել, պարոն Շարմազանը, որ մի օր էլ ձգեցիք, մի շաբաթ էլ փորձեցիք այս պրոցեսը ելնելածել։ Ինչ հույսով։ Ես կարծում եմ, որ ձեր գնահատականները մակերեսային են, շատ մակերեսային են։ Մեր քվեարկությունը եղել է բացարձակապես քաղաքական, եւ մենք ցույց ենք տվել մեր քաղաքական դիրքորոշումը։
Եթե հասկացաք, որ իրողությունը փոխվել է, վերջում իրողությունը մարդիկ արձանագրում են, որ այդ իրողությունը փոխվել է շուրջ 1 ամիս շարունակ, այս պրոցեսի սկզբնավորման օրվանից։ Դուք քվեարկության օրը այդ գիտակցումը չունեք, որ իրողությունը փոխվել Հայաստանում։ Այդ գիտակցումը ունեմ, քվեարկել եմ հանուն Հայաստանի ու հանուն Արցախի եւ պատրաստվում եմ նույնպես քվեարկել։ Հարուն Շահմազանով ասում են հանրապետական իշխանություն չունի, համամիտեք դրան։ Ում վրա բարոյական ճնշում։ Լավը քելը։ Լավը քելը։ Դա փորձելով ցույց տալ ձեզ։ Դա անհետեցություն է։ Դա անհետեցություն է։ Այո։ Արտահերտ ընտրություններ լինելու են, որովհետև երեխեք, արտահերտ ընտրությունները, արտահերտ ընտրությունների անցկացումը պատվերով համելք չէ, որ ով երբ ցանկանա արտահերտ ընտրություն անի։ Կա համարադրություն, որտեղ կան հստակ ընդհանրակարգեր, թե ինչպես կարող են գնալ արտահերտ ընտրությունների։ Եթե մենք ամսի 8-ին իզես գրեթե համոզված են, որ ամսի 8-ին կունենանք վարչապետ։ Լավ է, վատ է, ժամանակը ցույց կտա։ Ունենում ենք վարչապետ, բնականաբար արդեն չեն կարող գնալ արտահերտ ընտրությունների։ Եթե վարչապետը վերում է կառավարության ծրագիր, եւ այդ կառավարության ծրագիրը լիստանում է օժանդակություն, բնականաբար այդ փուլում է չեն գնում արտահերտ ընտրությունների։ Արտահերտ ընտրությունները մանավանդ իրենք օրակարգ են վերում ընտրական օրենսգիր։ Ընտրական օրենսգիրը դա ոդկի վրա փոփոխության օրենսգիրք չի, պետք է նստել քննարկել։ Ավելին, ընտրական օրենսգիրքը դա սամարդական օրենք է, որը պահանջում է 3/5-րդի ձայների ապահովում։ Այնպես չի, որ վարչապետը փոխվեց, քաղաքական ուժերը փոխվեցին կառավարությունում, ունենց ով ոնց ասի, դա պետք է լինի ձեպատներ։ Այսինքն դուք գիտեք, որ ռեյտինգը այնը վերանա ընտրական օրենսգրքում լրջագույն դրույթ։ Երեխեք, իշխանով ամեն ինչը պետք է իրականացնենք ըստ ժամանակացույցի եւ ըստ դեբատների։ Ռեյտինգայինի հետ կապված մնում եմ իմ տեսակետին։ Բոլոր քվեարկությունների եւ քննարկումների ժամանակ պաշտպանելու եմ իմ տեսակետը, որ ռեյտինգայինը խոչը դոտ չէ, առավել եւս, երբ որ մարդիկ ասում են, որ մենք ունենք մեծ լեգիտիմություն, որևէ խնդիր չունենք, ես գտնում եմ, որ ռեյտինգայինը դա ոչ թե խոչընդոտ է, ռեյտինգայինը ավելի ժողովրդավարական է, որովհետև ռեյտինգայինի դեպքում հնարավորություն ենք ունենում Ա. ուսակցական ներքին ժողովրդավարությունը ուժեղացնել, Բ. տայացներից ունենալ տեխնացուներ, Գ. ոչ թե ուսակցական վերնախավն է որոշում Պողոսը, Պետրոսը կամ Մարտիրոսը, որ հաջորդականությամբ են դառնում падգամավոր, այլ 13 օկրուգներում մեր քաղաքացիները, մեր ժողովուրդը ինքն է ընտրում յուրաքանչյուր ուսակցությունից իր տեխնացուներին, բայց սա ապագայի քննարկման հարց է, կարծես հիմա իրական չի ծրագրված։ Ամեն դեպքում ես ռեյտինգ այն տեխնացուներ չունենակ չեք մտածում, որ խորհրդանոց չեք։ Երեխեք ջան, Միվարքյան, Սավարտեփ Սիրան ջան, Մարիանա ջան, Սիրան ջան։ Կոնկրետ իմ համար։ Նկատում եմ հանրապետականի ռեյտինգայինները։ Կոնկրետ իմ համար։ Եվ իմ կուսակցության համար, եւ իմ կուսակցության առաջնորդի համար, գոնե պետք է սա պրիմիտիվ բանը հասկանային բոլորը, որ ամեն գնով իշխանություն պահելը խնդիր չի։ Սա մեր համար ամենավերջնական խնդիրն է։ Եվ չեմ ուզում հիմա նենց կենացային տրամադրություններով խոսեմ, հիմա շատերը էֆորիայի մեջ եք, էմոցիոնալ եւ սենտիմենտալ գնահատականների մեջ եք։ Ժամանակը կանցնի, դուք կարող եք գնահատականներ տալ։ Մի բան պարզ է, որ ճանապարհներ շատ են եղել։ Մեկը տեստում է, մեկը չի տեստում, մեկը գնահատում է մեր քայլը, մեկը չի գնահատում։ Դե համար Փաշյանի ընտրության ժամանակ ասել եմ, ամեն մեկիս եւ ամեն ինչ պատմությունը կդնի իր տեղը։ Մարիանան ավարտին օր։ Այսինքն չեք բացառում, որ հնարավոր Փաշինյանի ընտրությունից հետո քաղաքական մեծամասնությունը հավանեցին տանրաբերած ծրագիր։ Նայած ինչպեսի ծրագիր կլինի։ Իսկ ընդհանրապես ինչպես եք պատկերացնում աշխատանքը հանրապետական մեծամասնություն Նիկոլ Փաշինյան վարչապետ կողմից։ Ստացվում է, որ խորհրդանու 1/3-ով ընդդիմությունը ավարտված չէ, ինչպես սա կարելի է։ Երեխեք, մեկ վարկյան, ես չեմ կարող այսօր ասել ինչպեսի ընթացք ունենան ապագա քաղաքական։ Մենք երբեք որևէ անձի դեմ չենք պայքարել, եւ եթե վաղը կամ մյուս օրը հանրապետական դառնա հանդիպություն, դրանից մեզ ողբերգություն պետք չի սարքել։ Եթե քաղաքական գործիչը մտել է քաղաքականության մեջ, ինձ համար ես բազմաթիվ առիթներով բոլորիդ ասել եմ, անհասկանալի է, այն որ ասում են ես պետականամետ, ես իշխանամետ գործիչ եմ, կամ ես ընդդիմադիր Հայաստանում, տես չի լինում ընդդիմադիր կամ իշխանական Հայաստանը չի լինում, ասինքն դու ժողովուրդ դա իր քվեարկության որոշում, դու ընդդիմություն ես թե իշխանություն ես։ Երեք խմբակցության նիստում քննարկել եք այդ հարցը, ոչ Փաշինյանի օրակարգային։ Երեք խմբակցության, երեք ոչ, երեք խմբակ, ընտրական օրենսգիրքը եթե Նիկոլ Փաշինյանը չբերի, ի՞նչ է պետք քվեարկել։ Ինքը հայտարարել է, ի՞նչն է պատճառը։ Ոչ, ռեյտինգային միասնական։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը
դիկտատոր չի, որպեսզի ինքը մենակ որոշի դրական օրենսգրիքը ինչպես է լինելու, բոլոր 105 պատգամավորները կհնարկեն։ Ընդդրական օրենսգրիքը, ինչպես նաև Փաշինյանն ասաց, դա երկար աշխատանքի արդյունք պետք է լինի։ Միջազգային վերենտիկի հանձնաժողովի եւ համապատասխան նման միջազգային կառույցների գնահատական հասարակական լայն զանգվածների եւ հասարակական կառույցների քաղաքացիական հասարակության քննարկումների արդյունք, լսումների արդյունք, այնուհետեւ արդեն չեմ կար, նայած ինչ եմ ելել։ Պարոն Շարմազով, վստահ եմ, որ չեք տապալի Նիկոլ Փաշինյանի փոքրամասնության կառավարության աշխատանքը, որտեղ դեռևս մեծամասնություն է։ Այսինքն այդ փորձենք մի գիշերում այս պայն, այսպես ասած, կեսգիշերային վիճակ է, հա, կեսը մեծամասնություն է, կեսը փոքրամասնություն է, բայց երբս էլ իշխանական բան։ Բայժան, մի սերամտի որ հարց է տալի, նորմալ հարց է։ Այսինքն հիմա Երևանը լսի, Բեռնար Շոուն չի, ոչ էլ Կամեցիկ լաբում ենք։ Հարց է տալի, դուք պատասխանում եք։ Մենք մեծամասնություն ենք եւ մենք հայտարարել ենք, որ մենք աջակցելու ենք Փաշինյանին դառնալու վարչապետ։ Բարձր մասնակցություն։ Ինչպեսի ֆորմատով աշխատի որպես վարչապետ։ Ծրագիրը կբերի կքննարկի։ Պարոն Շարմազան, մենք պատգամավորները, որոնք կող քվյարկեն, կքվյարկեն Փաշինյանին, նաեւ աջակցեն մյուս հարցերում։ Եվ երկրորդ հարց, հա, դուք ինչպես եք պատկերացնում հանրապետականում ստացվելու երկու բևեր, դուք բացառում եք, որ պատգամավորներ դուրս կգանի, վերջո գաղափարական ընդհանրություն չկա։ Դուք ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող դառնալ Գերագույն հրամանատար, բայց կլինեն մարդիկ։ Չեմ ասել չեմ կարող, ասեմ չեմ տեսնում։ Ես ուշադրի չեմ, իմ բառը ի՞նչ դիկապողը, ես կգնում եմ։ Բայց փաստորեն աշվի առնելով այն հանգամանքը, որ իմ հարցերին, իմ հարցերը վերաբերել են գաղափարախոսությանը, մարդը ասել է գաղափարախոսություն չունեմ, որևէ կոնկրետ գաղափարախոսություն չէ, ոչ լիբերալ եմ, ոչ ենեմ, ոչ ենեմ։ Ես ի՞նչ եմ ասել։ Ասեմ չկատ էս բան։ Չի լինում կիսատ պրատ սոցիալիստ, կիսատ պրատ լիբերալ, կիսատ պրատ պահպանողական։ Այդպես է Բեռլինից մինչև Վաշինգտոն, Մոսկվայից մինչև